ասել։ Ինքը ով բերեց հիմա նայ, հիմա բարեկամ են։ Ես թիվը ճշտեցի մենակ։ Ովքեր են ձեզ հայտնի է 40։ Չէ, ես մի քանի անգամ ասում։ Ընդամենը գիտեմ, որ ձեռքի կոտրվածքներով երեխան, տղաներ են տարել։ Անչափահաս։ Նո, չէ, բանը, հասուն տղամարդիկ, հա։ Իսկ հիմքը հայտնի է ձեզ։ Տեղյակ չեմ, կամաց-կամաց տղաները ասում են ինձ, ես որտեղից իմանամ։ Իսկ փաստաբաններ չկան, ովքեր զբաղվում են այդ հարցերով, տեղյակ են, ուր են տարել։ Մենք ինքներս մեր փաստաբաններն ենք, մեզ ոչ մեկ պետք չի։ Դեպքում իրավական գործընթաց է։ Ոչ, սա էլ կանցնենք։ Պարոն Կարապետյան, ճիշտ լսեցինք, 45։ Ասա մոտ 45, հիմա կարող է 43, հիմա այդ տղան չի կանգնել, որ հաշվի, թե 43 հա, թե 41։ Ես հարցրի, դուք լսեցիք, սկսեցիք հարց տալ։ Հստակեցնեք, բերման ենթարկվածների թիվն է 45, ներողություն։ Ինձ նոր հուշեցին, որ այդքան մարդ են այստեղից, հա։ Հենց այստեղից։ Հենց մեր այստեղ։ Խուզարկության վայրի չէ, մեր բնակարանի առջևից։ Իսկ տեղյակ չեք ովքեր են ձերբակալել։ Երբեք չեք լսում, որ այդ հարցերը տալիս ենք։ Չեք լսել, հենց դուք խոսես դրանք։ Եթե ճշմարտություն ասելը դա հանցագործություն է, ուրեմն մենք հանցագործներ ենք և հանցագործություն ենք կատարել։ Եթե ճշմարտությունը ասելը դա հանցագործություն է, ապա մենք հանցագործներ ենք։ Ես չէի խոսել, բայց ասում եմ, ամեն Սամվելի գրած բառի տակ մեկ առ մեկ ես ստորագրում եմ։